Առաջկա մոտ 3 տարիների ընթացքում մենք ակտիվորեն աշխատելու ենք դաշտի համապատասխան ոլորտների դաշտի քաղաքասարակության կառույցների հետ և փորձելու ենք ԿՀԿ-ների միջոցով վերհանել տվյալ ոլորտի ամենա այսպես հրատապ թվացող խնդիրները, որը հետո տանելու ենք դեպի որոշում կայացնող մարմիններ և միասին քաղաքասարակության և պատգամարմինների հետ փորձելու ենք դրանց քաղաքականության լուծումներ առաջարկել։ Մեր ծրագրում 3 առաջնային ուղղություն կա՝ կրթություն, կրթության բլոկը մեր կազմակերպության պատասխանատվության տակ է լինելու, արդարադատություն, որը հիմնական իրավաբանների ասոցիացիան է զբաղվելու, և փոքր և միջին բիզնես, այդ էլ մեր մյուս պարտներն է, դրան գումարվելու է 6 հարակից ուղություններ։ Շատ կարևոր է ԿՀԿ-ների կայունության հարցը, ֆինանսական կայունության և ինստիտուցիոնալ կայունության հարցը, որովհետև բազմաթիվ ՀԿ-ներ ծառայություններ են մատուցում, ունեն շատ փոքր անձնակազմ և երբ որ արդեն իրենք պիտի նաև հանրային քաղաքականությունների պրոցեսներում ներգրավեն, այսինքն նաև ունենան էքսպերտային գիտելիք, հա, հետազոտական գիտելիք և կարողանան որոշում կայացնողների հետ տանեն այդ երկխոսությունը կամ մասնակցեն ընդհանրապես policy cycle կոչվածին, այսինքն հանրային քաղաքականությունների մշակման, իրականացման, մոնիտորինգի վերահսկողության գործընթացներին, որպես ՀԿ դաշտ, իրենք լուրջ ռեսուրսների խնդիրներ են ունենում։ Դա հիմնական վերաբերում է և մարդկանց, և ֆինանսական ռեսուրսներին, և շատ-շատ կարևոր են այս նախաձեռնությունում դրամաշնորային նախաձեռնությունները, որպես իրենք ունենան ֆինանսներ, կոնկրետ ծրագրեր, որտեղ իրենք կարող են, այսպես ասած, անընդհատ, հա, կատարել այդ աշխատանքը պրակտիկայի միջոցով, միանշանակ իրենց մանդատների մի մաս դարձնել շահերի պաշտպանության աշխատանքը։ Մյուսը, որ բազմաթիվ դաշինքներ և ցանցեր են գործում տարբեր ոլորտներում և այս դաշինքների և ցանցերի հետ շարի պաշտպանության աշխատանք կատարելը մի հատ մեծ խնդրի է բախվում այս, պես ասած, կոլեկտիվ հետաքրքրությունը, այնպես որ այս շատ-շատ կարևոր է, որ դաշինքները նույնպես ունենան ֆինանսավորում տարբեր ծրագրերով և իրենք ներքին իրենց աշխատանքում կարողանան կոնկրետացնել իրենց մանդատը և իրենց աշխատանքային ուղղվածությունները, և ենթադրենք առողջապահության ոլորտում աշխատող դաշինքը, ինքը տարբեր ուղղություններով կարողանա արդյունավետ աշխատել։ Եվ շատ-շատ կարևոր է նաև, որ անդամ ՀԿ-ները հասկանան, որ դաշինքները շահերի պաշտպանության գործիքներ են, ոչ թե գումարներ հայթայթելու ինչ-որ հնարավորություններ։ Շատ կարևոր խնդիր եմ նաև տեսնում, որ հանրային երկխոսությունը Հայաստանում չի կայանում, որովհետև համակարգը լավ չի աշխատում, գոյություն են բազմաթիվ մասնակցության մեխանիզմներ, որ մեր պետությունը սահմանել է, հանրային խորհուրդներ, վարչապետինքից խորհուրդներ և այլն և այլն, որտեղ ԿՀԿ-ները կարող էին իրենց watchdog-ի կամ իրենց հանրային վերահսկողության մոնիտորինգի ֆունկցիան օգտագործել և բարձրաձայնել շատ կարևոր խնդիրներ, սակայն դրանք ձևական բնույթ են կրում և այդ մասնակցության մեխանիզմների արդյունավետության բարձրացումը երկու ստեք է, և ԿՀԿ-ները և պետությունը պիտի հասկանան, արդյոք դրանք գործում են և իսկապես պետք են դրանք իրենց, և ինչ անել, որ իրենք իսկապես դառնան հասցեական և արդյունավետ։ Եվ երրորդը, որ ես համարում եմ, որ ընդհանրապես ԿՀԿ-ների կողմից պետական հանրային քաղաքականությունների մոնիտորինգի և գնահատումը պետք է լինի անդադար, սկսած այդ հանրային քաղաքականությունների ձևավորումից, մինչև դրանց իրականացում և վերահսկում, և բյուջետային գործընթացներում նրանց մասնակցությունը, որքանով որ դա առկա մեխանիզմները թույլատրում են, որովհետև եթե
ԿՀԿ-ները չեն մասնակցում հանրային քաղաքականությունների այս ամբողջ ցիկլին, եթե իրենք չեն մասնակցում բյուջեի ձևարման գործընթացներին, եթե իրենք չեն վերահսկում բյուջետային ծրագրերի իրականացումը, ապա ոչ մի այլ ինտերվենցիա չի կարող արդյունավետ լինել, ոչ մի կազմակերպություն արդյունքներ չի հասնում, երբ որ ինքը տարվա վերջում ինչ որ մի, հա, փոքր, չգիտեմ, finding-ով կամ recommendation-ով սկսում է որոշում կայացնողի դուրը ձեծել, որովհետև եթե այն ամենագլխից չես մասնակցել եւ հենց դիզայնի փուլում չես կարողացել քո առաջարկները, հա, քո պերսպեկտիվան, ընդհանրապես քո շահառուների պերսպեկտիվան դնել հանրային քաղաքականության որևէ կոնկրետ քաղաքականության հիմքում, ապա վերջում իհարկե այն էլ Հայաստանում արդյունքներ չես կարող ունենալ։ Ես նաեւ կարծում եմ, որ կարողությունների զարգացումը պետք է լինի առավել ինովացիոն ձևով, քան մինչև հիմա իրականացվել է, ավելի հետաքրքիր պրակտիկ մեթոդներ պիտի կիրառվեն եւ դա պետք է լինի շարունակական եւ ԿՀԿ-ները պետք է սովորած անմիջապես օգտագործեն եւ իրենց պետք է դնել մի մոդելի մեջ, որ իրենք համարեն վշարի պաշտպանության աշխատանքը իրենց առօրյա աշխատանքն է։ Ամուր եւ մանկան առողջապահության ոլորտում իհարկե շատ բազմաթիվ խնդիրներ կան։ Մենք տարբեր խնդիրները համակարգել ենք եւ կազմակերպությունները համախմբվել են տարբեր խնդիրների շուրջ եւ փորձում ենք ինչ որ լուծումներ տան, իհարկե դժվարությունները։ Կնշեք երկու կարևորագույն առանցքային խնդիրները, որոնք հրատապ լուծման կարիք ունեն։ Մենք այս պահին, օրինակ, մեր հասարակական կազմակերպությունը մի քանի այլ կազմակերպությունների հետ միասին, որոնք Դաշինքի անդամ են, դպրոցական սննդի հիմնահարցերով ենք զբաղվում, կարծում եմ շատ կարևոր խնդիր է, որը շատ ազդում է մեր երեխաների առողջության վրա։